Երբ Տիրամայրը Հովսեփի հետ եկաւ Եփրատա, Բեթղեհեմ Դաւթի քաղաքը, Աստուածամօր երկունքը վրայ հասաւ։ Եւ որովհետեւ այդ փոքրիկ քաղաքում մարդահամարի նպատակով հաւաքուած մարդկանց բազմութեան պատճառով նրանց համար իջեւանատանը տեղ չգտնուեց, Հովսեփն ու Մարիամը ստիպուած գիշերեցին քաղաքից դուրս գտնուող այն քարայրում, որն անձրեւային ու ցուրտ եղանակներին որպէս նախրատուն էր ծառայում։ Եւ այստեղ քարայրում, ծղօտի վրայ ձմեռային մի ցուրտ գիշեր կոյսը ծնեց Աստուածորդուն, աշխարհի փրկչին, եւ պարուրելով մանկանը դրեց մսուրի մէջ։ Ջրհեղեղից հետո Սեմը մարգարէաբար այդ այրում էր թաղել նախամայր Եվային, իսկ Գողգոթայում՝ Ադամին։ Այդ պատճառով էլ Աստուածածնով ողջանում է Եվան, իսկ խաչով՝ Ադամը, ու դրանով նախամոր անեծքը փոխվում է օրհնության, իսկ տրտմությունը՝ ուրախության։